ինչ նիստի բուն օրակարգին անցնելը, կուզենայի երկու միջոցառման մասին խոսենք, որոնք երեք են տեղի ունեցել. Առաջինը երեք մեկնարկել է աշխատիր Հայաստան, տրվել է աշխատիր Հայաստան ծրագրի մեկնարկը, որը ունի երեք հիմնական նպատակ. Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունում գործազրկության հետ կապված խնդիրները բավականին լուրջ են. 2018 թվականի վերջի դրությամբ նոր մեթոդաբանությամբ գործազրկություն Հայաստանի Հանրապետությունում կազմում է մոտավորապես 20%. Եվ այդ առումով միջգերատեսչական մեր հանձնաժողովը մշակել է մի ծրագիր, որը հենված է երեք հենասյուների վրա. Առաջինը դա մարդկային կապիտալի զարգացումն է, երկրորդը զբաղվածության խթանումը և երրորդը ինստիտուտը պատրաստ են, մեզ մնացել է միայն սահմանել հստակ թիրախները, այսինքն կոնկրետ թվային այն արդյունքները, որոնք որ ակնկալում են ամեն միջոցառումից և այն ժամանակացույցը, որով որ մենք ընդհանալու ենք. Երկրորդ ծրագիրը, որը մեկնարկել է, վերաբերում է հանրակրթական դպրոցներում առաջի դասարանցիների առցանց համակարգի ներդրմանը, և այստեղ խոսքը կփոխանցեմ Տիկին Անապիոսյանին, որպեսզի նա ներկայացնի, թե ինչպես է ընթացել։ Խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի փոխվարչապետ, կառավարության հարգելի անդամներ, ինչպես պարոն Ավինյանը նշեց, երեք գործարկել է առաջին դասարանցիների էլեկտրոնային գրանցման, առցանց գրանցման համակարգը, որը փորձնական մեկնարկել է Երևան քաղաքում, և համակարգը բազում փորձարկումներից հետո է մեկնարկել Երևանում։ Նշեմ, որ կանխատեսվում է այս տարի 2019-28 տարվա համար ունենալ շուրջ 13,000 առաջին դասարանցիներ, և տեղերը նախատեսված են 14,000 հնարավոր առաջին դասարանցիների համար։ Այսօր 10:45-ի դրությամբ արդեն առցանց համակարգում հայտագրված է 9,321 երեխա։ Տեխնիկական խնդիր ունենք շուրջ 100 երեխաների հետ կապված, որը պայմանավորված է նրանով, որ առավոտյան, երեք առավոտյան ժամը 9:10-ից մինչև 9:25 խնդիր է եղել ծանրաբեռնվածության մասով, և այդ տեխնիկական խնդիրը բերել է նրան, որ մի քանի ամբողջ համակարգով հնարավոր չի եղել գրանցումը իրականացնել, սակայն տեխնիկական խնդիրները առաքարտվել են, և 9:25-ից սկսած համակարգը շարունակել է բնականոն ձևով աշխատել։ Պետք է նշեմ, որ մենք փաստորեն ունենք այսօրվա դրությամբ արդեն կանխատեսվող առաջին դասարանցիների շուրջ 75-80%-ը հայտագրված։ Ուզում եմ նշել նաև նրա մասին, որ 9:00-ից մինչև 9:15 ժամանակահատվածում 217,000 կլիկ անընդհատ միարժամանակ եղել է, որը բերել է համակարգի ծանրաբեռնվածությանը։ Եվ տվյալները, երբ մեր համակարգում մուտքագրվում էին, գնում են բնակության պետական ռեգիստր, հաստատվում և հետ են գալիս, ծանրաբեռնվածության պատճառով ստեղծվել է նաև այն տեխնիկական խնդիրը, որ եղել է դպրոց, մեկ մարդը 124 տեղը ամբողջությամբ զբաղացրել է, որովհետև անընդհատ որ կլիկ են արել, ստացվել է այնպես, որ այդ 124 տեղերում մեկ մարդ է գրանցված եղել, բայց դա արդեն մինչև ժամը 10-ը բոլոր հնարավոր կրկնությունները վերացված են եղել։ Պետք է նաև նշեմ, որ խնդիր է առաջացել այն անվտանգության հետ կապված, ավել ճիշտ անվտանգությունը հանգեցրել է նաև այն խնդրի, որ որոշ IP-ներից հնարավորություն չի եղել գրանցվել, որովհետև համակարգը նախատեսված է, որ երեխայի խնամակալները մեկ կամ երկու հոգի իրավունք կունենան հանրային ծառայությունների համարանիշով գրանցվել, բայց եղել է, որ մեկ երեխայի համար 30 տարբեր IP-ներից փորձ են կատարել գրանցվել, և կա այդ recapture համակարգը, որը կարողանում է կանխատեսել, որ գուցե սա ռոբոտ է, որ փորձում է տվյալ ՀՀ-ով գրանցել, և այդ իսկ պատճառով առաջին գրանցված IP-ից բացի մնացածները բլոկավորվել են, և եթե նորից թարմացվի edge-ը, 5 րոպե հետո այդ բլոկավորումը բացվում է։
Այդ մասով ուզում եմ նաև հետևյալը նշել, որ մենք ունենք դպրոցներ, որտեղ 9-10 դրությամբ բոլոր տեղերը արդեն լցված են եղել, սակայն այդ դպրոցներից օրվա ընթացքում 1-2 բողոք է եղել, որ համակարգի տեխնիկական խնդիրների պատճառով չեն կարողացել գրանցվել։ Միաժամանակ ունենք դպրոցներ, որոնք նույն ժամանակահատվածում դեռևս մինչև 4 տեղ ունեն, և մենք մեր վերլուծությունը ցույց է տալիս, որ տեխնիկական խնդիրների պատճառով բողոք ներկայացրած անձանց շուրջ 80% մեկ դպրոցի մասով է։ Այսինքն, մեկ դպրոցի համար մենք ունենք շուրջ 80% ամբողջ տեխնիկական խնդիրների 80%-ը, և մենք այդ բոլոր տեխնիկական խնդիրները առանձին յուրաքանչյուրը ուսումնասիրում ենք, որպեսզի հասկանանք, ինչով են պայմանավորված այդ խնդիրները, որոնց համար մենք անհատական յուրաքանչյուրի ուսումնասիրությունից հետո լուծումներ կտրամադրենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անապիոսյան, ուղղակի այսքան, որ խնդիրների մասին խոսեցիք, կուզենայի նաև հասկանալ, ինչ տոկոսն է եղել, որ խափանվել է, որովհետև տպավորություն է ստեղծում, որ դա բավականին լուրջ քանակ է եղել, այդպես է, թե ոչ։ Եթե մենք նայում ենք տոկոսային հարաբերակցությամբ, 0.7% է, որ փաստորեն խնդիր են ունեցել, միևնույն ժամանակ 80% հնարավոր կանխատեսվող առաջին դասարանցիներից արդեն գրանցվել են, ինչը բավականին լավ ցուցանիշ է, և մենք ստացել ենք բազմաթիվ շնորհակալություններ տարբեր դպրոցների և ուսուցիչներից, և տնորեններից, և ծնողներից, ովքեր փաստորեն կարողացան առանց հավելյալ անհարմարությունների իրենց տանից դուրս չգալով, հեռախոսով, ինտերնետի հասանելիությամբ գրանց հայտագրել իրենց երեխաներին, իրենց ցանկացած դպրոցում, և ուզում եմ նշել, որ մենք նաև մտածել ենք, որ կարող է լինել դեպքեր, երբ երեխայի խնամակալը չկարողանա ինքը լրացնել, այդ իսկ պատճառով կային ավակ դպրոցներ, ովքեր աջակցում էին քաղաքացիներին, որպիսի իրենք կարողանան երեխաներին գրանցել այս համակարգում, և մենք սրանով փաստորեն վերջ դրեցինք այն համակարգին, որ խնամի ծանոթ բարեկամով գրանցում էին դպրոցներում, տարբեր գերատեսչություններից փորձում էին ծանոթներ գտնել, որ միջնորդություն ներկայացվեն, և դրվեց փաստորեն թափանցիկ և հաշվետու մի համակարգ, որը կարծում ենք նաև կփոխի մշակույթ, որ կա կարգ, կա օրենք, որին պետք է հետևենք, և որ բոլոր քաղաքացիները այդ կարգի և օրենքի առջև հավասարեն։ Այդ 10 րոպե խափանումն է եղել ծանրաբեռնվածության պատճառով, նշեցի 217,000 կլիկ միաժամանակ, և այսուհետ համակարգը անխափան աշխատելու է, և ամբողջ տարվա ընթացքում, երբ գա ժամանակը, որ կարող են ծնողներ իրենց երեխաներին գրանցել, իրենք կարող են այս համակարգում իրենց երեխաներին առանց որևէ խնդիրների հայտագրել։ Շնորհակալություն Տիկին Անապիոսյան։ Արդյոք կա հարցեր հնգամյա-ծրագրի հետ կապված, խնդրեմ։ Հարց չի, ավելի ճիշտ տեխնիկական կարծում եմ պատճառով, որտեղ այդ քննարկումների ժամանակ որոշ միջոցառումների համար, որպես համակատարող ներկայացված էր նաև ֆինանսների նախարարությունը, մենք առաջարկել ենք և համաձայնություն ձերբերվել, որտեղ ըստ էության մեր գործառույթներին չառնչվող դեպքեր ա եղել, կխնդրեի ուղղակի, որպեսզի այդ խմբագրության վերջնական հաստատումը արվի։ Շատ լավ, պարոն Ջավաջան, խնդրեմ։ Նույնապես մեր է, էլի համակատարողի առաջարկություն եղել է, համաձայնություն ձեռք ենք բերել, խնդրեի խմբագրել։ Շատ լավ, այլ համակատարողներ, ովքեր չեն ուզում լինել համակատարող, չկան։ Հարցեր, առաջարկություններ չկան, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Փոխվարչապետ, մենք ուղղակի քննարկել ենք փոխվարչապետ մեր Գրիգորյանի հետ ռազմավարությունների հետ կապված անվանումների մասով, և ժամանակացույցի որոշ ճշգրտումների կարիք կա, եթե հնարավորությունը կունենանք առաջիկա մօրերի ընթացքում ձևակերպումների մասով ճշգրտումներ ուղենք, սա ուղղակի նշենք, եթե հնարավոր է։ Շատ լավ, կարծում եմ այս առաջարկը նույնպես ընդունելի է, այլ հարցեր, առաջարկություններ, խնդրեմ պարոն Գրիգորյան։
Պարոն, ասեմ, որ ես առաջարկում եմ պայմանավորվեն կայովստեղության, ինչ որ առաջարկվեց ամեն ընդունելի է և պայմանավորված, կարծում եմ զուտ տեխնիկական խնդիրը, ես առաջարկում եմ մի շաբաթ ժամկետ ֆիքսենք վերջնական խմբագրական աշխատանքների ամփոփման համար, և այդ ընթացքում այս բոլոր խնդիրները կարծում եմ կարգավորենք, որովհետև ըստ էության ոչ բանավեճային, ոչ բովանդակային հարց չկա, զուտ տեխնիկական և խմբագրական բնույթի հարցեր ենք ամփոփենք մեկ շաբաթվա ընթացքում։ Շատ լավ, առաջարկում եմ այս դեպքում քվեարկել կառավարության 1923 թվականների գործունեության միջոցառումների ծրագրին, ովքեր են դեմ ծրագրի ընդունմանը, դեմ չկա, նախագիծը ընդունված է։